Շիդակ խոսելով միայն գազադվիս երթում ունելու սովորութ են։ Եթե շնոր ստանալը արանք չանքերու ըլար, աբա ինչպես հայտնի գտարնար կուչանք տապելու արակինությունըդ։ Սավ նարեգացին։ Երթում ունելով չես կրնար ազատվիլ, երթում ունելու վատ սովորութ են։ Հարգավոր է ճիշտ խոսիլ։ Շադախոստյուն ընելով չես կրնար ազատվիլ շադախոսության մեղքեն։ Հարգավոր է ցերկ բերել լրելու արակնություն։ Հոգևոր արումով պետ չէ համագարկչային հիշողություն ունենալ։ Լավ է մեկ նախատասություն գարտալ ու կադարել, կան դասը իմանալ ու չգամենալ, ոչ մեկը գադարել։ Մեղքով լեցված այս աշխարի մեջ քու սիրելի զավագդ բազում փորձություններու և չարիքներու կհանդիպի։ Եթե թուն փոքրիկ ժամանակեն անոր սրդի մեջ չտնես Աստծո խոսքի ճշմարտությունը, ըստ Արագողի, թե ես իմաստության ուղիները գուսուցանեմ քեզ, ես քեզ գսորվեցնեմ ընտանալ ուղիղ շավիղներով, որբեսի, եթե երտաս, ընտածքը չխապանվի, եթե վազես, երբեք չհոգնիս։ Երկու ազատ ժամանակդ դրամատրես անարժեք հաղորդումներու, անվայել նկարներու և ֆիլմեր դիտելու, անհարիր վայրերու մեջ գտնվելու, անխրատ մարդոց հետ շփվելու, ապա մի դրդնչար քեզ բաժին հասած դխուր կյանքեն։ Քոնի եղած է ազատ ընդրությունը, իսկ երբ թուն ընդրես կյանքը արդյունավետ դարձնող արժեքներ, որ է Աստվածաշունչի սերդողություն, հոգևոր քարոզներ, հոգևոր երկեր ու շարականներ, բադարակի միշտական մասնակցություն, աբագարջ ժամանակվա մեջ գնգադես աստուծոնախախնամ ցերկը քու կյանքի ճանապարհին և ուրախ կլաս ոչ թե դեմքով, այլ սրդով։ Այս նաև է քու ազատ ընդրությունդ։ Երբ թունս ես, թե մեկ կյանք ունիմ, որ պիտի ապրիմ, ինչպես չվայելեմ աշխարի պարիքները, հոգևոր բաներով գսպաղվիմ ավելի մեծ տարիքին, ապա քու գարջադեպ ուրախությունդ կսահմանապակվի միայն այս դատարկ վայելքներով, և ինչպես որ ավետարանը գսե, այդպես ալ գլա քու վարձքը երկրի վրա։ Իսկ մեծ դարիքի մեջ քեզի կմնա միայն զղջալ և թարն ավեստլալ, որովհետև գործընծուցած ես իրական ուրախությունը սկալու մեծ հնարավորությունը։ Ափսոս, որ հոգևոր փորձառությունը մարդոց փոխանցել հնարավոր չէ։ Բոլորն ալ գհասկնան այդ իրենց սխալների հիման վրա։ Ուղագի ափսոս է ժամանակը, ապրիլ առանց Հիսուս Քրիստոսի։